Հաղորդման աջակից merojagh.tv։ Բարի գուն կամ բարի լույս, ում ինչ որ հարմար է։ Ժողովուրդ ջան, չեք պատկերացնի ինչքան կայֆ է, որ 4 տարի թողարկում չես ունենա, հետո նորից կսկսես աշխատելու, հենց առաջի հաղորդման պրոսմոտրները կու տա 8-9 հազարը կանցնի։ Է հա, Օնո ջան, բայց ըդիկ խո մենակ քու շնորհքը չէ։ Յա, այ տղա, դու ինչ որ «Что, где, когда»-ի հոպարն եղնիս։ Ձենդ կա, դու չկաս, բայց խելացի բաներ կխոսաս։ Իհարկե մեծ ներդրում ունի մեր հաղորդման լավ ախպեր, Մեր Օջախ կայքը։ Ու իհարկե մեր մշտական ունկնդիրները, մեղրին ես ձեր հարևին է, բա։ Ժողովուրդ ջան, հաղորդմանը կպատրաստվեի, մեկ էլ մեր խոպանջի ախպերներին ռաս տվա։ Դուք էդ վիդեոն տեսել եք, չէ՞, ինչ Վան Դամին մանտո կթողնա։ Давай, давай, давай. Եկեք, եկեք։ Արտյոմ, ռուլը դզի։ Սենց բան չկա։ Հիմա ելնում ենք։ Давай, էլի, կամաց, կամաց անի։ Давай, давай, давай։ Կսեն, էդ վիդեոն տեսնելուց հետո Վան Դամին մոստի վրա տեսնողներ են եղել։ Էդ էլ ավելի, Օնո, ինչ կխոսաս։ Հա, հա, ջան, հետո ինչ որ չաղի վրա տյոտյա մոտեցել, ասել է, ա, այդպես բան չանես, աչքերդ կհանեմ։ Է, բա հետո։ Է, հետո էլ փոշմանել է։ Լավ, դե, в общем, ժողովուրդ ջան, իմիջիայլոց, մե երգը եմ գտել, որն որ կկատարե Լիլիթ Հովհաննիսյանը։ Բայց оказывается, իրանից առաջ երկու հատ ռուս մինուս 18 տարեկան ջահելներ էլի կատարել են էդ երգը։ Հələ լսեք երգը։ Быть с тобою каждый день и каждый час. Почему же иногда всё против нас? И судьба ведёт игру меж двух огней. Но любовь гораздо сильней. Որ մի օր առաջվա պես ինձ սեր կտաս, կներես, բայց ինձ մոտ չկաս, կներես, էլ ինձ մոտ չկաս։ Հիմա իստեղ հարցը էն է, որ ես չեմ կռնա ասեմ, որ Լիլիթը երգը գողցել է, որտեւ երկար պրպտումներից ու Google-ը հանենելուց հետո պարզեցի, որ վրոձի էդ երգը հեղինակը то ли նվիրել է Լիլոյին, то ли Լիլոն առել է, в общем, գողցած չէ էդ երգը։ Եթե դժվար էր համբերելը ինձ, ասեիր դու հենց այդպես։ С тобой меня связала тайна, и сказка, и мечта. У нас единая дорога, единая душа. И пока мы вдвоем, не коснется нас беда. Ты услышь, как мне хочется всегда. Դու ինձ կարող ես ատել, որ ձևացրել եմ միշտ ու ստել, թե անթերի է սերը մեր։ Դու համ էլ, խոսքը մեր մեջ, էնքան կսիրեմ էդ Լիլիթ չեղածին, որ եթե երգը տարածել եղներ, երևի դոսս դեմ ենեի ու կռիվ տայի, որ բան ասող չեղներ։ Սիրեմ գ։ Быть с тобою каждый день и каждый час. Почему же иногда всё против нас? Որ մի օր առաջվա պես ինձ սեր կտաս, կներես, բայց ինձ մոտ չկաս, կներես։ Դե ինչ, ժողովուրդ ջան, մեր Facebook-ի հասցեն տակը գրած է, սխմեք, մտեք կտորը բզբզան ու հավնեք։ Իսկ ստեղ պատպիսկա եղեք, կներեք արտահայտությանս համար, շեյր երեք, եթե հաղորդումը դուրները եկավ, մատներդ տնկեք վեր։ Այսօր այսքանը, հաջորդ։